Նուտն իրենց կտավներում որպես պտղաբերության, առատության, մեծահոգության, մակրագործության խորհրդանիշ են վրցնել ճանաչված նկարիչներ Նիկոլայ Նիկողոսյանը, Յուրի Գրիգորյանը, Սերգեյ Բդոյանը, Լարիսա Վելիման, Սերգեյ Սարումյանը և շուրջ երկու տասնյակ ռուս և հայ գեղանկարիչներ, և հենց նրանց աշխատանքների ցուցադրությամբ էլ Մոսկվայում բացվեց Արտ սրճարան պատկերասրահը, հավաքած ու ատել Արմենա Ղաղաբաբյանի նախաձեռնությամբ։ Առաջին անգամ մեկ հարկի տակ ներկայացված էին վերնշյալ նկարիչներ 50 աշխատանքներ, և որոնցում գլխավոր թեման նուրն էր։ Նոր ձևաչափով բացառեք այս ցուցադրությունը, գնահատում են Մոսկվայի արվեստասերներն ու հենց իրենք նկարիչները։ Պետք է ասեմ, որ շատ հետաքրքիր ցուցահանդես է, կամերային ցուցահանդես է։ Ես ոչ մի տեղ, ոչ մի կամ չեմ տեսել նռներով ցուցահանդես։ Դա երևույթը, որ ստեղծել է մեր հարգելի Անկեր Աղաբաբյանը, շատ հետաքրքիր աշխատանքներ կան տարբեր նկարիչներից։ Конечно, эта коллекция профессиональная, коллекция собрана человеком, который имеет хороший вкус, и у него хорошая очень подборка, поэтому он сам армянин, в основном преимущественно здесь художники армяне, и очень хорошая работа, очень. Ամեն մի նկարը պատմություն է նրան մասին ու նրա շուրջ։ Հայ և ռուս գեղանկարիչների ձեռագրերն ինքնատիպ են, մեկը մյուսից տարբեր, հյութեղ և հարուստ։ Արվեստագետները փաստում են, նորը հատուկ տեղ է զբաղեցնում հայկական մշակույթում, ընկալվում է որպես ազգային խորհրդանիշ, այն ներկայացնում է մարդու երկրավոր ու երկնային կյանքը, իսկ կարմրագույն պտուղը առաքինի գործերը։ Նորաբաց պատկերասրահում մի կողմում համամարտկայինն է, մյուսում շեշտադրված հայկականը, այն ակնհայտ ու ակնահայտ Чое, тагандавору, мяворох. Неожиданное место, но оно настолько необычное, оно такое оригинальное, оно такое теплое, уютное. И получилась настоящая галерея и выставка, экспозиция тоже все напоминает об Армении. Многие как бы работы с отсылом на Армению, и орнамент, и какие-то там фигуры, и стилистика армянская. Вот. И тема очень необычная, оригинальная и как бы неисчерпаемая на самом деле, потому что ничего нет в природе более красивого, более эстетического по форме и по цвету и красоте, чем гранат. Сам плод гранат это необычный, а сакральный символ для очень многих культур. Везде, где растет это замечательное дерево, везде там легенды огромные вокруг рождаются. Галерея Арменака Сергеевича, она всегда собирала очень хороших художников. И там действительно были и очень много армянских художников, и всех, кто в Москве находился, достойные этой галереи. Նորը վերցնել են ճանաչված նկարիչներն ու այսօր էլ վարպետները շարունակում են այն կտավին հանձնել տարբեր մեկնաբանություններով, այն կենցաղ է, սեր, ընտանիք, գույն ու լույս, ու նաև խորհրդանիշ, բարեկամության ու ազգերի միջև մշակութային համագործակցության։ Ռեմբրանդնելա նուր նկարել իր այդ եկա մեջ, հավաքության մեջ այդ կա, նուրը միացնողը։ Работа художников понравилась очень. Для себя я отметила 6 картин разных художников. И, как вам сказать, по технике они разные, по темпераменту разные, но настроение они, конечно, передают. Հոգևոր մշակույթի այս արժեքներին ծանոթանալու հնարավորությունը կդառնա ամենամյա, վստահեցնում են կազմակերպիչները։ Սուսաննա Հովանիսյան, Անտոն Չուվանով, Արման Մսրյան, Մոսկվա, Երկիրն այսօր։